Ուզում եմ ասել, որ իմ ընկալումը անվտանգության եւ մեր էականորեն կապված է հայցակարգային մի հարցի հետ, թե ինչի համար է եւ ինչ գործառույթ ունի Հայաստանի Հանրապետությունը։ Ես ինչի համար է Հայաստանի Հանրապետությունը։ Կա երկու տարբերակ եւ մեր իրականության մեջ սոցիալ հոգեբանական մակարդակում կարծում եմ ընդհանուր ընկալումը առնվազն միջև վերջերս եղել է հետևյալը, որ Հայաստանի Հանրապետությունը գործիք է կամ ֆորպոստ է կամ հենարան է, որպեսզի մենք ավելի մեծ երկիր, ավելի մեծ հայրենիք ունենանք, ընդհուպ որ մեր պատմական արդարություն հաստատենք, պատմական չգիտեմ վրեժ լուծենք եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ կա երկրորդ հայեցակարգը, որի իմաստը հետեւյալն է. Հայաստանի Հանրապետությունը սեփական քաղաքացիների բարեկեցությունը ապահովելու գործիք է միջազգայինորեն իր ճանաչված միջազգային տարածքում, եւ հեսա տեսնենք սա ոնց է աշխատում։ Եթե նույնիսկ չի աշխատում, ոչինչ։ Եվ այսինքն երկու ընտրանք մենք կարծես թե ունենք, կներեք, որ ես կողմի վրա չեմ նայում, որովհետեւ շարժական բարձրախոսք ունենք, որ մեկ են կողմի վրա էլ նայում։ Կա ընտրանք, այսինքն երկու ընտրություն։ Հայաստանի Հանրապետությունը հենարան է, որպեսզի մենք ունենանք ավելի մեծ հայրենիք եւ պետություն, սա տարբերակ 1, եւ տարբերակ 2, Հայաստանի Հանրապետությունը միջոց է, մեխանիզմ է սեփական քաղաքացիների բարեկեցությունը ապահովելու համար, այն ընկալմամբ, որ բարեկեցության մեջ է մտնում ազատությունը, արդարությունը, անվտանգությունը, եւ առաջին հայեցակարգը մենք պայմանականորեն անվանում ենք պատմական Հայաստանի հայեցակարգ, երկրորդ հայեցակարգը անվանում ենք իրական Հայաստանի հայեցակարգ։ Եվ ես ուզում եմ ասել, որ մենք կտրված չլինելով հայկական իրականությունից եւ մեր միջավայրից, հասկանալիորեն ապրելով, մեծանալով, ձևավորվելով այն միջավայրում, որը եղել է, եւ անցնելով այս ծանր ճանապարհը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը եկել է այն եզրակացության, որ իրական Հայաստանի տեսլականն է, իրական Հայաստանի տեսլականն է, որը կարող է ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, կապելով ձեր հարցի հետ, որովհետև հակառակը նշանակում է, որ մենք Հայաստանի Հանրապետությունը դնում ենք այն պատմական ցիկլի մեջ, որի ելքը անխուսափելի է Հայաստանի Հանրապետության պետականության կորուստ։ Եվ հետևաբար իմ ուղերձը այն է, որ Հայաստանի կառավարությունը որդեգրել է իրական Հայաստանի հայեցակարգը, ընդ որում դա չի որդեգրել որպես խաղ, չի որդեգրել որպես խորամանկություն, այլ որդեգրել է որպես Հայաստանի Հանրապետության հարատևության համար անհրաժեշտ նախապայման, եւ ես ուզում եմ ասել, համոզմունք հայտնել, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը պաշտպանում է այդ տեսլականը։